Ինչպես արդեն հայտնել էինք մեր հետևորդներին, դերասանուհի Էլեն Ասատրյանը դադարեցրել է իր համագործակցությունը պրոդյուսեր Դիանա Գրիգորյանի հետ և այլևս չի նկարահանվի Կույր աշխարհ հեռուստասերիալում։ Իսկ սերիալում Էլենի կերպարը չի մահացել, նա շուտով հայտնվելու է և նրան ամենայն հավանականությամբ մարմնավորելու է այլ դերասանուհի, իսկ թե ով դեռևս պարզ չէ, այդ մասին Էլենը չի խոսում։ Օրեր առաջ Էլեն Ասատրյանը հարց ու պատասխան է կազմակերպել սոցիալական ցանցի իր էջում, որտեղ հետևորդները ի թիվս բազմաթիվ հարցերի նրանից հետաքրքրվել են, թե ինչպիսի աղջիկ է Կույր աշխարհ սերիալի գլխավոր հերոսուհին, դերասանուհի Ռոզա Դավթյանը։ Էլենը ի պատասխան իր ինստագրամյան էջում հրապարակել է Ռոզայի լուսանկարը և մակագրել հետևյալը. Ռոզան իր տարիքի համեմատ շատ խելացի է ու արդարամիտ, կարողանում է շատ լավ տարբերել մարդկանց, միանգամից նկատում է կեղծիքը, բայց երբեմն էլ շատ միամիտ է, շատ մեծ ու նուրբ սիրտ ունի, կարողանում է լավ ընկեր լինել, կամեցող է, անկեղծ, եթե գեղեցիկ ես արտահայտվում է, եթե շպարդ վատ է կամ մազերդ քեզ չեն սազում, էլի արտահայտվում է, քնքուշ աղջիկ է, իսկ երբ դու ունես պաշտպանության կարիք, կարող է վերածվել մեծ եղբոր ու կանգնել մեջքիդ, ամեն ինչից կարող ես խոսել նրա հետ, ծայրահեղ գաղտնապահ է, մի վատ գիծ ունի, որ եթե նույնիսկ սխալ է, հակառակը չես կարող համոզել։ Շատ-շատ եմ սիրում Ռոզային ու շատ ուրախ եմ, որ նա կա իմ կյանքում։ Չեմ սիրում, երբ լաց է լինում կամ տխրում է, մի տեսակ սիրտս կտոր-կտոր է լինում։ Սիրում եմ, որ ծիծաղում է և զարմացած դեմք է ընդունում, այսքանը հերիք է, եզրափակել է դերասանուհի Էլեն Ասատրյանը։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչ կարծիքի եք դերասանուհի Ռոզա Դավթյանի մասին, ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։